Դե ինչ, բարև հայ, դուք գտնում եք Վա Games YouTube-յան ալիքում, մենք այսօր խաղում ենք Euro Truck Simulator։ Ձեզ ուշադրություն չդարձնեք, ժողովուրդ ջան, մի քիչ հիվանդ եմ, բայց դա կարևոր չի, ասեցի ձեր համար վիդեո նկարեմ։ Եկեք մի հատ սկսենք մեր խաղը, ուրեմն անունը իհարկե փոխում ենք, չգիտեմ էս ինչ ա գրած դաժե, գրում ենք Վահե աղբերս։ Ստի գրում ենք Հակոբյան, Հակոբյան, ըհը։ Ես լիշտո եմ ազգանունը Հակոբյան, չգիտեմ ձեզ ես ինֆորմացիա ինչ ա տալու, բայց ոչինչ, իմացեք աղբերա։ Ունենք ընդամենը 10,000 գումար ու 9,000 այս ֆուրը, կարանք առնենք ու հաջ օրը 35,000, այսքան ժամանակ, ես խաղ եմ արել այս խաղը օբշուց, բայց էդի չէի նայել։ Լավ, կաբինկի վրա ինչ-որ բան է, ես չեմ ուզում փոփոխեմ կամ ինչ-որ բաներ անեմ, եկենք ինտերիերը, պետք է ամենակարևորը մեջը սիրուն ելնի։ Ուրեմն, սաղ կոժան ենք, սենց սիրուն մանր խոշոր բարակ մանր ապե։ Պրադաժից ենք տալի եղբայրս, ու փոխում ենք սրանք, ընկեր։ Ինչ ձևի անենք, կոժա մեկ, կոժա երկու, կոժա իրեք իհարկե, որ սաղ մի ձև էլի, էլի եղբայր։ Էհե, աղբերս, փոխում ենք նաև սրանք, էլի մի քիչ փոքրացնենք, որ իրար հետ բռնի։ Արա, էսի սխալ բան փոքրացին, բայց ոչինչ, լավ։ Հաջորդը, ռուլի վրա ինչ-որ բաներ չեմ ուզում դնեմ, հա, էսի, էդ չի լավ։ Ա, ռուլը դաժե կարանք, всё։ Ռուլի վրա ուրիշ կոժա դրինք, հələ կոժա երեք։ Ա, չէ, ռուլի վրա չէ, էսի ներքևն ա, բրատ։ Ռուլն եմ ուզում ես փոխեմ, որ սիրուն լինի։ Սենց ինչ-որ բան, սենց, սենց, այ, լավ է։ Եկեք սովորական իրան էլի։ Էհե։ Պատրոբնեսի ենք մտնեմ։ Ֆարե, նու էսի կարելի ա փոխել, սենց ինչ-որ կայֆոտ գույն անել, կապույտ եկեք, լավ, կապույտ ենք անում։ Սրա գույնը օրոք, կարելի ա սպիտակ կամ սենց ինչ-որ կարմիր դզեց, սենց ինչ-որ գույն կանաչ չէ, սևերի է, չէ, կամ սենց ինչ-որ բան, կամ կարմիր։ Սենց, սենց ժողովուրդ ջան, օգնի ենք մտնում, այս լույսերի հետ, լույսերը չենք փոխում, գործ չունենք լույսերի հետ։ Ֆուրի մեջ ինչ անենք, սև թե սպիտակ սիրուն բան, սև իհարկե, եկեք էս մի հատ GPS-ը թողենք, լավ, ու էսի դնենք, всё։ Երկու հատ GPS, поддержать պատերի покупка, всё։ Դվիգ, չգիտեմ ինչ, սլոտ մեկ, սլոտ երկու, начинать։ Մի հատ ֆուրը հայտնվացնենք ու միանամ։ Всё, ապեր, խոդի տվինք մեր ֆուրը, արա մի հատ նայենք ժողովուրդ, մի հատ կայֆ արա։ Արա, հələ մի րոպե էս միացնեմ, լույսերը։ Նայեք, էս պրիբորի, նու պրիբորի չէ, էս լույս է, в общем, ջոգիկ, նայեք, սենց սաղ կոժից, կայֆ ա։ Ես իրականում կուզեի բան ունենամ, ֆուր, բայց եկեք մի հատ, գնանք ուրիշ բան, ա, զառն էլ ա լավ է, ժողովուրդ ջան, մի հատ լավ զակազ վերնենք ու արդեն գնանք։ Всё, ժողովուրդ ջան, եկեք գնանք մի հատ զակազը վերցնենք, բայց եկեք մի հատ, կարևոր բան անեմ նոր, էլի։ Մի րոպե, չէ, մի րոպե ստե մտնենք։ Настройки управления, չէ, грузовой машине, էսի սենց։ Մի հատ է կարևոր բան անեմ ու շարունակենք։ Всё, ժողովուրդ ջան, այդ կարևոր բանն արեցի, всё, տորմուզ ենք տալի, օպարա, տորմուզ։ Էդ ենք դառնում։ Всё։ Եկեք ամենակարճը ընտրենք, 288, 253, էս է ընտրում ենք։ Ընտրեցինք, всё, գնացինք։ Ժողովուրդ ջան, նայեք մեր ապրանքն ու էլ մեր պրիցեպը ստե չի հայտնվել, մենք պետք ա մի քիչ քշենք, որ գնանք հասնենք ես իմ ուր ու տեղից վերցնենք։ Всё, քանի ավտո չկա, մի անգամի արանք մտնում ենք ու մի հատ արագի մեջ գնանք ընդեղ ու վերցնենք մեր ապրանքը ու մեկ-մեկ սկորս փոխենք, սրա մոտորը չխփի։ Всё, ժողովուրդ ջան, պրիցեպը կպցրի, եկենք մի անգամ շարժվենք, բայց նենց անենք, որ ֆուռը շատ չխփենք, որովհետև ստե կա ֆուռի կյանքեր, այսինքն եթե խփում ենք, մեր ֆուռը փչանում է, ու կարանք նաև մնանք ճամփի կեսին։ Նայելու ենք ընդամենը բենզինի դաչիկին, որը սպիդոմետրի տակն է, դե կարակ տենակ ֆուլ է համարյա, մի քիչ քշեցինք, բա։ Ու մեր քնելու բան է, քնելն է։ Մեր հոգնածությունը ավելի շուտ, տենց ավելի հեշտ կլներ ասելը։ Ու մենք հենց հիմա հոգնած չենք, կարանք ահա որ շատ քշենք, մի 255 կիլոմետր, ամենակարճն է մեր կարը, սենց ասեմ։ Ճիշտ ամենակարճը կա 70-80 կիլոմետր, բայց ոչինչ։ Այսօր էս ամենակարճը էդ է, ռուլի կոժն այն շատ դուր եկե, ու զառը նայեք, նենց է սարքած անիմացիան, խոսքի շարժվում ենք ու ինքը շարժվում է։ Շատ բաներ են արել, շատ են աշխատել խաղի վրա, ու դրա համար ինչ պտի անեք, դուք պտի իջնեք լայքերը դնեք, որ այս ձևի խաղեր եմ ես խաղում։ Բաժանորդագրվեք ալիքին, որ ես այս ձևի խաղեր եմ խաղում, ու սեղմեք զանգակին, որ իմ մնացած վիդեոները համ բաց չթողնեք, համ առաջինը դուք կիմանաք, ու այդքանը, ժողովուրդ ջան։ Իսկ ինձանի ընդամենը պահանջվում է այս վիդեոները նկարել, ճիշտ է, ձեզանի էդի չի պահանջվում, մենք ոչ մեկը չենք կարող պահանջենք, բայց դե հիմա, որ բաժանորդագրեք, ավելի լավ կլինի։ Հասանք ինչ-որ աստանովկի, ստեղ տորմուզ ենք տալի չմտնենք էս բաների մեջ, կայնիսոպար։ Բացեք, շնորհակալություն։ Դնում ենք 7-րդ սկորուստ ու հանգիստ գնում ենք 20-ի տակ։ Ասեմ իմանաք, ես այս խաղի մասին շատ բան գիտեմ, շատ եմ խաղալ այս խաղը, ու ինձ դուր եկավ, ես մտածեցի ձեզ կարա դուր գա, ասեցի մի անգամ նկարեմ առաջի սերիան, եթե դուր կգա, էլի կնկարեմ, դա ավելի լավ կլինի, էլի իհարկե։ Բայց որ ձեզ դուր գա, ինձ կարա գրեք կոմենտներում, ես անպայման կնկարեմ։ Երկու GPS-ը շատ լավ է լավ, որովհետև շատ լավ է լավ իրոք։ Կարանք տեղը էս աքսեսուար դնենք, օրինակ հիմա չգիտեմ հեռախոս, դե հեռախոսով ես ինչքան ես եմ տեղյակ ոչ մի բան չես կարա անես։ Դրա համար դրեցինք էս ու հիմա մենք տենում ենք մեր ճանապարհը ավելի լավ, որովհետև ռուլը մի տեսակ խանգարում է ինձ, որ տենամ են GPS-ը։ Ու կա ստե ավտոպիլոտ, որ մենք միացնենք, մեքենան ինքը արագությունը պահի ու մենք պրոստը ռուլ պահենք։ Էդի մի քիչ շատ հեշտացնում է խաղը, հենց հիմա կարանք անենք, պետք է ընդամենը 30 արագություն ունենանք, ու իսկ մենք ունենք 40։ Եկեք բարձրացնենք մի 120 խոսքի, նու էսա ֆուրի մաքսիմալկեն 125-ն է, բայց ես էս ֆուրով շատ եմ բացել իմ անցած աշխարհում, որը ես ջնջեցի, որ այս վիդեոն նկարեմ, պատենում եք ժողովուրդ ջան։ Այսենց 112-ի տակ բոլոր մեքենաներին աբգոն անելով մենք շատ շուտ տեղ կհասնենք, օրինակ էս ինչ ա, Քեմրի, Քեմրին աբգոն չարինք, անցավաճ։ Լավ, էս դա մի Մերսեդեսին հաստատ աբգոն կանենք, всё, էս Մերսեդեսը գնաց, կորավ, տիրի տապ էր։ Ու էս դեմիս ավտոբուսը իմի շատ ա ինձ խանգարում, ես ինչ ա, միշտ եմ խփեմ, հա, դենը ապեր, ապեր, կարանք ստիով, արա խի չենք կարարա, մենք վագեմսն ենք կարամ, ինչ ենք կարամ, всё, ստիով ենք մտնում, ճիշտ է, այդ գծով կարող ենք քշենք, այդ ավելի լավն էր։ Նու գծի կապ չունի գիծը, բայց ոչինչ։ Սենց ասի իմ համար ասես ձախով խախանդ գնամ ու այս ավտոբուսը մի տեսակ ուզում է աբգոն անի, լավ անի, բայց տես չեմ նայ ինչ ա մեր հետևը, լավ, թմրանյութ ա, տոշնի ա։ Գնում ենք, ժողովուրդ ջան, հասնենք տեղ արդեն։ Էս մի ֆուրին էլ ենք աբգոն անում, ճիշտ ա, ինքը առանց բաներ, բայց մենք իրան աբգոն արինք։ Էս գոլֆին նույնպես ենք աբգոն անում, քշել չգիտեն իրանք։ Դե ասեք, ժողովուրդ ջան, դուք էս դեպքում ինչ կանեք, ես օրինակ սենց կանեի, ու մեր համար էս չթույլատրված տեղով կգնանք, ճիշտ ա, էդ ինը համար ա, որ մարդիկ այն են, էս երկար ճանապարհից մի քիչ հանգստանան, բայց ոչինչ մեր համար կապ չունի։ Ժողովուրդ ջան, ստեղ ստիպված ենք տորմուզ տանք, որ այս ոչխարը մեր վրա չբրցանա։ Հոպ, մի քիչ խփեցինք իրան, բայց ոչինչ, ընդ ինքը կային էս բան, բայց մենք գնանք, որ մեզան փող չուզի։ Տենանք, ինչքան, քանի կիլոմետր մնաց, այսքան չեմ, բայց մի հատ ուղիղ տրաս ընկնենք, որ կարենանք տենենք, այս էլ ա տոշնի, գնացինք։ 157 կիլոմետր ենք անցել, ժողովուրդ ջան, այդքան է շատ չի մնում, մի 80, լավ, գցենք 100, բայց դե 100 չի, 94 կիլոմետր ա, էդ էլ ենք գնում հասնենք տեղ, բարով խերով։ Всё, մեր դեմը остановка ա, եկեք մի հատ դնենք 10, չէ, 10-րդ скорость շատ է լավ։ Դնում ենք 11-րդ скорость, դնում ենք ավտոպիլոտում, մեր համար հանգիստ գնանք, 125-ի տակ մեր համար գնում ենք, բայց երևի է շլագբաումի չկա, հա, սա չինի վրա չկա, եկեք ստիով գնանք։ Ճիշտ է, նույն գումբարն են հանում մեզանի, դա համար ստիով ենք գնում, որ համարագություն չկորցնենք, հա, լավ ստացվի, գնացինք։ Ժողովուրդ ջան, GPS-ը ասում է, որ մենք ստեից աջ ենք անելու, ճիշտ է, GPS-ը պիտի մեզ չասի, բայց ոչինչ, այս անգամ իր ուզածով կանենք։ Սուտը մեր մեջ իհարկե։ Դնում ենք 6-րդ скорость, 7, 8 ու գնում ենք մեր համար։ Всё, լավ, եկեք նիտրո դնենք, սենց հանգիստ, սենց սիրուն ձախով, սենց պահում ենք ձախը, որ շուրջ չգանք։ Ասում շուրջ չգանք, չմտնենք խոտերի մեջ, հոպ, սենց հավեսով գալիս, գալիս ենք։ Всё, դնում ենք ու 9-րդ, 10-րդ, даже 12 скорость ու գնում ենք։ Հայ եմ եկել, ձեզ մի հատ էլ կարևոր բան ունեմ ասելու։ Լայքերը դնում ենք, բաժանորդագրվում ենք ալիքին, այս վիդեոյի տակ եկեք հասնենք 15-ից 20 լայք։ Էդ այդքան էլ հեշտ բան չի, բայց ոչինչ, այս վերջերս ակտիվությունը ասում եմ, ընկել ա։ Մեկ էլ 90%-ը նայում առանց բաժանորդագրության, ժողովուրդ ջան, էդ ոնց եք նայում, ախպեր, պոիսկ եք տալի նայում, պոիսկ մի տվեք։ Բաժանորդագրվեք, ձեր համար հանգիստ նայեք։ Մեկ է, հա, գիտեմ, որ տելևիզորով էլ եք նայում, ես իմ մոտ նայում եմ, իմ մոտ ցույց ա տալի։ Ու գիտեմ այդ լայքերը շատ դժվար է տելևիզորով դնելը, բայց եթե ունեք տանը հեռախոս, բան, հեռախոսով անպայման դրեք, ձեր հեռախոսով օրինակի հիմա, իսկ մենք համարյա հասնում ենք տեղ, ժողովուրդ ջան։ Արա, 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 ժողովուրդ ջան, մի պա չեմ նայել հեռախոսի էկրանին, ու նայեք ուր հայտնվեցինք։ Շատ լավ։ Այդի вообще լավ չի, ինչ ես խոսում, տղա ջան։ Լավ, կարևոր է թմրանյութները չի թափվեմ։ Լավ, եկեք, մի հատ դուրս գամ ստեից ու շարունակենք։ Հեշտությամբ դուրս եկա, բայց ժողովուրդ ջան, բան ելեք, միշտ ադեկվատ ելեք քշելուց։ Նու իրական կյանքում եմ ասում, սենց խաղի մեջ էդի նորմալ բան ա, որ դու կարող ես խոսքի խփես ավտոդ, բայց իրական կյանքում դա շատ վատ բան ա։ Միշտ ադեկվատ ելեք նստելուց այս ղեկին, դուք էս կողմ անգամ չեք տան պրոստը, դուք ձեր կյանքին եք ինչ-որ վնաս տալի, եթե տենց բան ա լինում։ Էս որ զգոն ելեք, ժողովուրդ ջան, եկեք սենց անենք։ Всё, ու մեր համար հանգիստ հասնենք տեղ։ Ժողովուրդ ջան, ստե բենզալցակայան եմ տենում։ Եկեք մի հատ մտնենք, թե չմտնենք, բենզին ունենք, նու սալյարկա չկա, ես եմ տեղյակ։ Լավ է, ժողովուրդ ջան, չենք մտնում, մենք այդքան փող չունենք հենց այս պահին։ Всё։ Մեկ է մի հատ իջեք կոմենտներում գրեք ֆուրերը բենզինով են, թե սալյարկով։ Ինչքան ես եմ տեղյակ, տարբեր մոտորներ կան ու մոտորային շարժիչներ կա, որոնք համ աշխատում են բենզինով, համ սալյարկով։ Անպայման էդ իջեք գրեք, մի հատ իմանամ ես է։ Ժողովուրդ ջան, ոնց հասկացա, կամաց մտնում ենք ինչ-որ գյուղ կամ քաղաք։ Կարանք սենց աբգոն անենք, նու աբգոնը, եթե չգիտեք, էդի վազ անցնա։ Մենակ դեմներս մի հոգի դուրս չգա, շատ լավ, մենք ստեից հեսա ձախ ենք անում։ Всё, մի քիչ դանդաղացնենք, որովհետև ֆուրի տորմուզն է, սա ասե գիտենք, որ չկա ուղղակի, շատ վատն ա։ Մենք իրանց չենք նայում, մենք մեր համար հանգիստ աբգոն ենք անում, մտնում ենք ձախ, հոպ, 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 կամաց, կամաց, այսպես, ֆուրը չենք ջարդում, ու այս ֆուրը շատ հեշտ ելնում ա, երկու հակ, всё, Всё, ապես, всё, հասանք, всё, ֆուռ ապես, էլ չտես տանջվի, էս սիրում։ Всё, դա ենք տալի ու ստանում ենք մեր գումարը։ Ընդհանուր ունենք 2400, ունենք 2283 էս գործից, բայց общий ունենք 2400։ Էս է այսօրվա մեր ֆուռի սիմուլյատորը, եթե կհավանեք, ժողովուրդ ջան, էլի կնկարեմ։ Օրինակ, ես շատ հավանեցի էս խաղը, իրոք շատ լավն էր։ Լայք է դրեք ու բաժանորդագրվեք ալիքին։